Ինչ եք դուք ուզում։ Դուք ուզում եք գնահատական, թե գիտելիք։ Դուք ուզում եք փող, թե ուզում եք մասնագիտություն, հարգանք, սոցիալական որոշակի ստատուս, լինել ստեղծագործողը եւ ստեղծողը։ Դուք ուզում եք այսինչ ժամից այսինչ ժամը աշխատելիս հետո մտածել, բա հիմա ոնց մեր կենցաղը կազմակերպենք։ Թե դուք ուզում եք լինել այնքան շրջահայաց եւ լայն աշխարհայացքով մարդիկ, որոնք կարող են իրենց տեղը գտնել ամենուրեք միշտ եւ շատ վստահ։ Գիտությունը քեզ էմոցիոնալ այնպիսի առավելություններ է տալիս, որ դու բավարարված ես զգում քեզ քո առօրյան։ Պարտադիր չի, որ դու առավոտից գիշեր աշխատես ինչ-որ մի հատ IT ֆիրմայում, ստանաս մեծ փող ու երբեք բավարարված չլինես, որովհետև այդ փողը դու ոչ կարողանում ես տնօրինես, ոչ ծախսես, ոչ էլ հաճույք ես ստանում արդեն այդ քանակից։ Բայց գիտությունը քեզ կտա այդ բազմազանությունը, ազատությունը, որովհետև գիտությունը առաջին հերթին ազատություն է, եւ ստեղծագործ ազատությունը, եւ ժամանակային որոշակի ազատությունը դու կարող ես քո հետ շփվել, հասկանալ ուր հասար, ինչ ես անում։ Հաջորդը դու ես որոշողը, դու ես պարզողը ամեն ինչ։ Ոչ թե քեզ ասում են այս թուղթը վերցուստեղից դիրստեղ, դու ունես այս ինչ պատվերը դեդլայնը, դա այսին ժամին է, սխտմիր այս կոճակը, կլինի ամեն ինչ նորմալ։ Ես Վարդան Ասատրյանն եմ, 34 տարեկան, աշխատում եմ Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնում, ձկնաբանության լաբորատորիայի առաջատար գիտաշխատողը։ Մասնագիտությամբ աշխարհագետ գեոէկոլոգ, հետագայում երբ տեղափոխվեցի Գիտությունների ազգային ակադեմիա, վերապրոֆիլավորվեցի հիդրոէկոլոգիա մասնագիտությամբ և ներկայումս շարունակում եմ այդ ոլորտում։ Գիտությունի մուտքը չեմ կարող համարել պատահական, քանի որ երկու ծնողներս եւս գիտնականներ են եւ ես ունեի այդ հաստատակամությունը, որ եւս պետք է կյանքիս ինչ-որ մի հատվածը միանշանակ, եթե ոչ ամբողջությամբ նվիրեմ գիտությանը, ինչ-որ բացահայտումներին, ինչ-որ հետազոտություններին։ Եղել է հասակ, երբ ես շատ հստակ ուզեցել եմ լինել սպորտսմեն, բայց հետո ստացել եմ բազմաթիվ վնասվածքներ, որոնք ֆիզիկապես այլևս թույլ չեն տվել ինձ սպորտով շարունակել զբաղվել։ Ինչ որ էտապ դրանից հետո եկավ, երբ որ ես աշխարհագրության մեջ խորասուզվեցի, շնորհիվ ավելի շատ իմ աշխարհագրության ուսուցչի եւ այն մատուցման ձևի, որը նա էր որդեգրել, եւ երևի թե դա եղավ բախտորոշ, որ ես ընդունվեցի Երևանի պետական համալսարանի աշխարհագրության, իսկ ներկայումս աշխարհագրության եւ երկրաբանության ֆակուլտետ։ Աշխարհագրության մեջ մնալու իմ համար լավագույն ուղին դասավանդելն է։ Հետևաբար ես դասավանդում եմ աշխարհագրություն այո քվանտ վարժարանում, զուգահեռաբար նաև ներգրաված եմ օլիմպիական շարժման մեջ, որը որպես նաև աշակերտ ինձ գերել է միշտ, այսինքն ես մասնակցել եմ օլիմպիադաներին, ավարտելուց հետո չեմ կտրվել այդ ոլորտից։ Ես մարզում եմ Հայաստանի հավաքականը եւ ունենք բավականին նշանակալի հաջողություններ վերջին երկու տարիներին, երբ արդեն ես եմ նաև աշխատում այդ երեխաների հետ։ Մենք առաջին անգամ պատմության ընթացքում կարողացանք ապահովել Հայաստանի համար մեդալներ։ Աշխարհագրության միջազգային օլիմպիադան միակն է միջազգային օլիմպիադաների ցանկում, որը բացառապես անցկացվում է անգլերեն լեզվով։ Ոչ մի թարգմանություն, ոչ մի օժանդակություն օլիմպիադայի ժամանակ աշակերտին չի թույլատրվում։ Մենք կարողանում ենք գտնել ամբողջ Հայաստանում եկ այն բյուրեղներին, որոնք ոչ միայն փայլուն տիրապետում են աշխարհագրությանը, այլև փայլուն տիրապետում են լեզվին։ Մենք ունենք այնպիսի մի հիմք, որը մի քանի տարի հետո կարող է Հայաստանի անունը էլ ավելի բարձրացնել միջազգային ասպարեզում, նույնիսկ եթե դա տեսանելի չի լայն հասարակության համար։ Նշանակալի է նաև, որ մեր մարզի երեխաներն են վերջին երկու տարիներին ապահովել այդ մեդալները։ Խոսքը գնում է երկու բրոնզե մեդալների մասին նախորդ տարի եւ դրանից առաջ մեկ բրոնզե մեդալի, որպեսզի հասկանանք կշիռը մեր տարածաշրջանի երկրներից ոչ Թուրքիան, ոչ Իրանը, ոչ Ադրբեջանը, ու Վրաստանն չի մասնակցում այդ օլիմպիադային, բայց նրանք մեդալ չեն ապահովում։ Մենք կարողացել ենք երկու բրոնզե մեդալ բերենք, ինչը համարժեք է Ֆրանսիայի արդյունքին։ Գիտությունների ազգային ակադեմիա եկել եմ 2011 թվականի ամռանը։ Ես 60-ից ավել գիտական հրապարակություններ ունեմ, դրանց մի մասը գիտական հոդվածներ են, մի մասը կոլեկտիվ մենագրություններում համապատասխան բաժիններ կամ աշխատանքներ։ Գիտական հրապարակումները գիտնականի աշխատանքի, առօրյա աշխատանքի արդյունքներից, տեսանելի արդյունքներից մեկն են։ Հետևաբար, եթե գիտնականը չի տպագրվում, իր արդյունքը տեսանելի չէ մարդկանց, եւ այս առումով ես ինձ պարտավորված զգում եմ նաեւ հետազոտությունը ամփոփել աշխատությունների տեսքով։ Մենք գտնվում ենք այսպես կոչված հայկական լեռնաշխարի եւ կովկասյան լեռների շփման գոտում։
Այստեղ ձևավորվել է շատ յուրահատուկ եւ դեռևս բավականին քիչ ուսումնասիրված կենսաբազմազանություն։ Մենք Հայաստանի տարածքում, շատ փոքր այս տարածքում, կարողանում ենք հանդիպել այնպիսի տեսակների, որոնք բնորոշ են մեզանից շատ ավելի հարավ գտնվող Աֆրիկայի հյուսիսից մինչև մերձավոր արևելք տարածաշրջանին, որոնք բնորոշ են միջերկրածովյան ավազանից դեպի հարավային Եվրոպա տարածաշրջանին, որոնք բնորոշ են արևելա եվրոպական հարթավայրի, այսինքն Ռուսաստանի եվրոպական գոտու եւ նույնիսկ Պալեարկտիկ այլ տարածքներին բնորոշ տեսակների։ Այսինքն սա դառնում է մի շտեմարան, որտեղ ամեն ինչ կա։ Մեր կենտրոնը վերջի 3 տարիների արդեն ընթացքում ներգրավված է գերմանացի եւ վրացի գործընկերների հետ Կովկասի կենսաբազմազանության ուսումնասիրությունների լայնածավալ մի ծրագրի մեջ, որի ֆինանսավորումը հիմնականում գալիս է Գերմանիայի անպատասխան գիտության եւ կրթության նախարարությունից։ Ծրագիրը կոչվում է Կաբոլ, այսինքն Կովկասի կյանքի շտրիխկոդ, եթե թարգմանենք։ Երբ խոսում ենք կենսաբազմազանության մասին, այստեղ հարց է ծագում, թե ինչպիսին է տեսակային բազմազանությունը, որը մենք ունենք տվյալ տարածքում։ Այդ խնդիրը մշտապես լուծվել է ավանդական ձևաչափական եղանակներով, այսինքն դու զննում ես կենթանում, դու դիտարկում ես նրա մարմնի տարբեր հատվածները, որոշակի չափերի հարաբերակցությունների միջոցով գալիս ես եզրահանգման, թե դա որ տեսակին պատկանող կենթանի է։ Ժամանակակից գիտության մեջ վաղուց արդեն իհայտ են եկել մոլեկուլային մեթոդներ, այսինքն ԴՆԹ-ի վերլուծություն, որը թույլ է տալիս տարբերակել միմյանցից նույնիսկ արտաքնապես իդեալականորեն համակնող երկկենդանիներին, այսինքն ինչպես այդ հաջորդականությունը, որը ամբողջական ինչ-որ ինֆորմացիա է պարունակում տեսակի մասին, վերածել մի հատ շտրիխ կոդի, մարդկային լեզվով ասած, սկանանելու համար հարմար նկարի, որի միջոցով կարող է յուրաքանչյուր մարդ ինֆորմացիա քաղել, թե ինչ էր այդ տեսակը իրանից ներկայացնում, որտեղ է գտնվել այդ տեսակը, ինչպիսին է նրա արեալը, էկոլոգիան։ Թիրախը մի քանի տասնյակ հազար նմուշների նկարագրություններ եւ կարծես թե մենք այդ թիրախին կարողանում ենք հասնել։ Եվ մենք այսօր ունենք աշխարհի գիտությունը եւ մարդկությանը մատուցելու համար հսկայական նյութ, որը դեռևս բացահայտված չէ։ Դա է պատճառը, որ ցանկացած տարածաշրջանի, ցանկացած երկրի գիտնականի համար, որպես կենսաբազմազանություն ուսումնասիրող, Կովկասը եւ հայկական լեռնաշխարը գրավիչ են։ Բոլորը ձգտում են եւ ցանկանում են այստեղ կատարել հետազոտություններ, համագործակցել նաեւ հայ գիտնականների հետ։ Գիտությունը չի կարող բոլոր խնդիրները լուծել ինքնուրույնաբար։ Եթե մենք ապրում ենք մի երկրում, որտեղ կան քաղաքացիներ, այդ քաղաքացիները նաև սեփականատեր են այն ամենի, ինչ որ ունեն, այդ թվում կենսառեսուրսների, այս առումով շտրիխ կոդերի համակարգը շատ հարմար է մարդկանց այդ կրթությունը մատուցելու, եւ եթե մենք կարողանում ենք շտրիխ կոդերը նաեւ մարդկանց հասանելի դարձնել, ու նրանք տեսնում են, որ իրենց մերձակայքում գտնվել է այսինչ տեսակը, այդ տեսակը դիցուք խոցելի է, ունի պահպանության կարիք, նրանք կարող են լինել շատ ավելի ուշադիր, մենք չենք կարող լինել այդ այսբերգի ամբողջ մարմինը, մենք միայն գագաթն ենք։ Նախորդ տարի մենք ունեցանք բավական նշանակալի հաջողություն, որը պայմանավորված էր երկու խոշոր ծրագրերի հաստատման հետ։ Երկար տարիներ հիմնական խնդիրը մնում էր թեր ֆինանսավորումը։ Չեմ կարող ասել, թե հիմա այդ խնդիրը լիարժեք լուծված է, բայց համեմատելու եզրեր համենայն դեպս չկան։ Առաջին տարիներին մեր հետազոտությունների մեզ համար դժվար էր նույնիսկ տարական գիտական արշավի համար ֆինանսավորում գտնել, առանց որի, եթե դու նյութը չես ավակել, ինչ գիտության մասին է խոսքը, ինչ կարող ես դու անել։ Դաշտային հետազոտությունները մի կողմից մարտահրավեր են, մի կողմից այլ իրականություն տեղափոխվելու հնարավորություն, որը մարդուն անհրաժեշտ է։ Եվ դա ուժ է տալիս մարդուն առաջ գնալու, դու չես ճահճանում, դու չես լճանում, դու չես մտածում, որ դե լավ, այսօր էլ մի քիչ ավել քնենք, կամ ես ինչ ցուրտ է, կամ ինչ է, այսքան կեղտոտ է ստեղ, կամ ես գետը սենց վարար, ինչու ենք մտնում, չէ՞ որ ռիսկը շատ մեծ է, որ մենք դուրս չենք գա այլևս այնտեղից, կամ անվտանգության կանոնների վրա եկեք աչք փակենք, որովհետև մեզ շատ կարճ ժամանակում այս նյութը պետք է եւ ֆինանսավորում այլևս չի գտնվելու, էքստրիմը մարդու մեջ շատ բան է փոխում, եւ ոչ մի դեպքում դա հասկանալի չի իհարկե, դա տրամաբանական չի, ինչ ես դու քո կյանքը օրինակ վտանգում որոշ դեպքերում, բայց դու դա անում ես։ Եվ բնական է, այդ բոլոր դժվարությունները նաեւ մարդկանց միավորում են, մարդկանց դարձնում են ամրակուր, թիմ, կոլեկտիվ։ Գիտության բնագավառում առասարակ զույգերը շատ են։ Ես եւս կնոջս հետ ծանոթացել եմ այս կենտրոն գալուց հետո, այստեղ աշխատում ենք միասին,
Եվ բնական է, որ մեր միավորման հարցում այդ նույն կենսակերպ վարելը, դաշտային հետազոտությունները, համատեղ ամեն տեսակ դժվարություն հաղթահարելը բավական մեծ դեր է խաղացել։ Այսքան սա այն իրական կյանքն է, որը քեզ թույլ է տալիս ճանաչել մարդուն, հասկանալ, թե վերջի վերջո դիմացինդ ով է, ինչքանով դու կարող ես նրան ապավինել, հույս ունենալ։ Դառը դեպքեր եւս շատ են լինում եւ մեր բնագավառում կան նույնիսկ մարդկային կորուստներ, ինչի մասին պետք չի մոռանալ, այսինքն այն ռիսկերը, որի մասին ես խոսում էի, գերագնահատված չեն։ Այո, մենք աշխատում ենք ոչ լավագույն անվտանգային պայմաններում, այո, մենք ոչ միշտ ենք լիարժեք պատրաստ ինչ-որ մի գործողություն կատարելուն տեխնիկապես։ Գիտնականին հետ չես կանգնեցնի, եթե նա արդեն տեղում է, եթե նա նպատակադրված է, մոտիվացված է, նա միևնույնն է ձգտելու է անել, նույնիսկ եթե ինչ-որ տեղ գիտակցությունը նրան ուշմա, որ սա վտանգավոր է, մի արա։ Եթե դու ուզում ես այս բնագավառում ինչ-որ գործունեություն ծավալել եւ լուրջ արդյունքներ ունենալ, քեզ պետք է թիմ առաջին հերթին։ Մեծ քանակի աշխատողներ, որոնք հստակ գիտեն իրենց ֆունկցիաները։ Մենք ունենք գիտնականի քանակի հետո նոր որակի խնդիր։ Շատ կարևոր է նաև անընդհատ մասնագիտական աճ վերապատրաստում, նորույթների հետ շփում, միջազգային հանրության հետ շփում։ Եթե դու կարծրացած ես, եթե դու 10 տարի շարունակ միայն նույն գործողությունն ես անում եւ չես փնտրում այդ նոր հորիզոնները, չես տեսնում այն տենդենսները, որոնք կան աշխարհում, քո գիտությունը դարձյալ ակտուալ չի։ Վերջի վերջո Հայաստանը միայնակ չի գիտական աշխարհում, մենք ինտեգրվում ենք տարբեր, այսպես կոչված գիտական համակարգերի մեջ։ Հիմա մենք շատ ինտենսիվորեն փորձում ենք ներգրավել եվրոպական հետազոտության տարածք։ Եթե օբյեկտիվորեն խոսենք Հայաստանում գիտական համակարգի միջազգային ասպարեզում երևալու, մրցակցելու, ոտք մեկնելու եւ այսպես ասենք, զուգահեռ քայլելու մասին, պետք է ընդունենք հետեւյալը. մենք ունենք որոշակի պոտենցիալ, որը եթե մասշտաբի տեսանկյունից նայենք, համեմատելի եւ համադրելի չի։ Այսինքն մենք ունենք բյուրեղներ, ունենք անհատներ, ունենք գիտության մեջ ինչ-որ ուղղություններ, որոնք միգուցե այս պահին դեռ ի վիճակի են ոտք մեկնելու, միանշանակ հավասարը հավասարի պես գործելու այս ասպարեզում, բայց մենք ունենք իրականում շատ փոքր այդպիսի վիճակ։ Այո, Հայաստանը այս ուղղությամբ քայլեր անում, բայց մենք այդ մասշտաբի մասին չպետք է մոռանանք։ Եթե մենք պետք է մնանք այս սահմանափակ ռեսուրսի եւ քանակական եւ որակական տեսանկյունից, ապա ամեն ինչ կլինի ապարդյուն։ Եթե մենք մշակում ենք այսօր այնպիսի մեթոդաբանություն, այնպիսի քայլերի հաջորդականություն, որը կբերի նաև քանակի աճի, գիտնականների թվականակի, նրանց վերապատրաստման անընդհատ ակտուալ լինելու խնդրի լուծման համար, այդ դեպքում մենք կհաջողենք իհարկե։ Կա այսպես կոչված սովետական պրոպագանդա մտածողություն, որ ամեն ինչ պետք է հիմնվի մոտիվացիայի վրա, հա՞։ Մարդը անում է իր աշխատանքը, որովհետև նա պարտավոր է կատարել իր աշխատանքը։ Ոչ, մենք վաղուց կապիտալիստական արտադրահարաբերությունների համակարգի մեջ ենք ներառված։ Եթե մենք դիտարկում ենք գիտնականի միջին եկամուտ, օրինակ հասկացությունը, եւ սոցիալական ծառայությունների տարբեր բնագավառներում ստացվող եկամուտները, մենք տեսնում ենք, որ լուրջ չի։ Մտածում ենք, որ դե լավ, գիտնականը ավելի ժուշկալ կյանքով ապրող, ավելի համեստ մարդ է եւ այլն, որը էլի այնքան էլ ճիշտ չի։ Ժամանակակից գիտության մեջ այդ սերունդը փոխարինվում է սերնդով, որը շատ հստակ խիստ կարողանում է հաշվարկ կատարել։ Եվ հասկանում է, որ օրինակ մասնավոր սեկտոր մտնելով ինքը երրակի քառակի երբեմն տասնակի ավել եկամուտ ապահովելու։ Այսինքն մենք գիտնականին ոչ թե դիտարկում ենք որպես մի մարդ, որը անում է կարևոր գործ, որ այսօր վաղ այդ երկիր առաջ գնա, այլ մենք գիտնականին դիտում ենք մի մարդ, որի արածը մենք չենք հասկանում մեծ հաշվով։ Ինչ կլինի ապագայում, վստահ չենք։ Եվ բնականաբար մեր համար դժվար է կայացնել որոշում իրան մի բան ավել օգնել եւ նույնիսկ իր մասին դրական մի բան ասել։ Եկեք ընդունենք, որ եթե մենք հնա ցուցանիշի տեսանկյունից ենք նայում, գիտության տված product-ը անհամեմատ ավելի մեծ է ստացվում, քան այլ որոշ բնագավառների տված product-ը, եւ դա թվերն են ասում։ Մենք բնականաբար չենք կարող ասել, որ ցանկացած միջին վիճակագրական գիտնական Հայաստանում ապահովված է, բայց եթե այդ գիտնականը ինչ-ինչ ջանքերի գնով, ինչ-ինչ ուղի անցնելով հասել է արդեն իր ոլորտում այն մակարդակին, որ ինքը պահանջված մասնագետ է, միանշանակ ինքը իր սոցիալական խնդիրները լուծելու է։ Մենք այսօր ունենք մրցակցային դաշտ, ունենք միջավայր, որտեղ գիտնականը կարող է ինքն իրեն ապահովել, իր ընտանիքը ապահովել, բայց միանշանակ չլինել օլիգարխ եւ չափազանց մեծահարուստ մարդ, որին երևի թե չի ձգտում։
կա նաև մոտիվացիայի, վերաբերմունքի, ցանկության, մնալու այդ խնդիրը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ինչքան է լինի տնտեսական առաջընթաց, ինչքան է լինի գիտության ֆինանսավորում բարձրացում, բայց սա այն գնային քաղաքականությունը չէ, այն շուկան չէ եւ այն բարձրացությունը չէ, որի համար լուրջ գիտնականը մերժի արտասահմանյան լուրջ առաջարկը։ Եվ մենք ունենք տարիներ շարունակ ուղեղների արտահոսք։ Հիմա մենք մտածում ենք մեխանիզմներ եւ մեր պետությունը բավականին վերջի տարվա կտրվածքով ինտենսիվորեն ներդնում է այդ մեխանիզմները, որպեսզի մենք դրսից հետ բերենք գիտնական, որը հավատացեք շատ մեծ իմպուլս է հաղորդելու ամբողջ գիտության զարգացմանը։ Մեկ, որովհետեւ դա օրինակ է լինելու ուրիշների համար, տեսնելով որ կա այնտեղ մի կետ, որին մենք ուզում ենք հասնել, ցկտում ենք դրան։ Երկրորդ, որովհետեւ այդ մարդիկ բերելու են իրենց կապերը, իրենց փորձը եւ համագործակցությունը, լինելով եվրոպական, ամերիկյան, հա, ասիական, նույնիսկ առաջատար համասարանների մասնակիցներ, գիտնականներ, եւ բնականաբար դա բերելու է մեզ համար կոնցեպտուալ նոր ընկալումներ գիտության մեջ։ Շատ դժվար հարց է կանխատեսել ապագան։ Ես եւս աշխատում եմ այդ հարցը իմ մեջ վանել մշտապես, բայց ինչ վերաբերում է իմ ապագային, ես ինչքան երկար եմ դեռ մնալու գիտության մեջ, ինչ եմ անելու ապագայում, իմ պարագայում ոչինչ երբևից է հստակ չի։ Ես գիտեմ, որ այս պահին ինձ այս ամեն ինչը բավարարում է, դուր է գալիս եւ ես շարունակում եմ դա անել։ Գիտնականը այդ նաև մտածողություն է, հոգեվիճակ, դու կարող ես դրանից հետո գնաս ինդուստրիա, դու կարող ես դրանից հետո գնալ մասնավոր սեկտոր, բայց եթե դու ունես արդեն այդ բազան, այդ հիմքը եւ այդ վիճակը, դու ընդեղ էլ առաջ կգնաս, դու էլ կզարգացնես։ Իսկ այն մարդը, որը պարզապես կարիերա է արել, կարիերա անելու համար, գնահատականա ստացել, գնահատական ստանալու համար, դիպլոմա ստացել, դիպլոմա ստանալու համար, ինքը մեծ հաշվով լայն շրջահայաց մարդ չի։ Ինքը իր նեղ խնդիրը կարող է ինչ որտեղ լավ լուծի, ինչ որ պահի, բայց թե ուշ ինքը տապալվելու է միևնույն։ Գիտությունը համբերատարության կարևորագույն դպրոցներից մեկն է։ Եթե դու այդ համբերատարությունը չունեցար, վաղ թե ուշ գայթակղվելու ես, վաղ թե ուշ ամեն ինչ թողնելու ես եւ դեռ հայտնի չի երբևիցե հետ կգաս թե չէ։ Մենք խոսում ենք այս զանգերը, լիքին կա որ ոնց օք տերել են իսա ինձ այն ինչ որ։ Կա որ ոնց օք զինազավարը, բայց վերջում սա դուք անդրուք բզզնում դառնում։